FM 106 եւ 5 հաճախականությամբ դուք լսում եք լրատվական ռադիոն կամ մեզ դիտում եք լրատվականի մուլտիմեդիա հարթակում, հարգելի ռադիոլսողներ։ Եթերում Թարմ ուղեղով հաղորդումն է, այսօր զրուցելու եմ Հայաստանի Հանրապետության առաջին ՄԻՊ Լարիսա Ալավերդյանի հետ։ Ես Մոնիկա Մամյանն եմ։ Ողջունում եմ ձեզ, Տիկին Ալավերդյան։ Ուրախ եմ, որ մեր տաղավարում եք։ Գորիս-Կապան ճանապարհին ադրբեջանական անցակետ է տեղադրվում եւ մարդու իրավունքների շատ նորմեր խախտվում են այս կետով։ Նախ հասկանանք սրա իրավական հիմքը ո՞րն է եւ ինչ խնդիրներ է առաջանում բնակչության տեղաշարժի կրթության հետ կապված։ Ի պատասխան ձեր հարցին հստակեցնեմ, որ հենց տեղաշարժ խոսքն է այստեղ բանալի խոսքը, ազատ տեղաշարժման իրավունքը, ոչ միայն Հայաստանում ապրող մարդկանց, քաղաքացիներ կամ ոչ քաղաքացի, այլև Հայաստանը հաճախող այլ պետությունների, իհարկե քաղաքացին, որովհետև նրանք գալիս են մի պետություն, որտեղ իրենք պետք է համոզված լինեն, որ մի կետից մյուս կետը այդ պետության մեջ իրենք ազատ տեղաշարժի իրավունքից օգտվելու են։ Այնպես որ այդ իրավունքը, այդեղ բանալի իրավունքը, դա հստակ ցանկացած Հայաստանի Հանրապետության ցանկացած բնակչի, ինչպես նաև մեր հյուրերի համար, բայց եւ այն մարդկանց, ովքեր որ բնակվում են այդ մոտակայքում, դրանց իրավունքների կարելի է մի փունջ իրավունքներ բերել, մի շարք, որտեղ որ մենք հստակ պետք է ասենք, որ լրջորեն ոտնահարվում են իրենց իրավունքները, մասնավորապես մարդու կյանքի իրավունքը միշտ կապում են, չգիտես ինչի, զուտ այդ մահապատիժ լինի, չլինի, իրականում դա այդպես չի, նա ուղղորդվում է սոցիալական այնպիսի իրավունքների, որոնք որ ուղղակի խոսում են նրա մասին, թե մարդ պետք է ոչ միայն շնչի, արտաշնչի, դա չի կյանքի իրավունք, այլ նա պետք է լիարժեք կարողանա իր գործնեությունը ծավալի, լինի տնտեսական, լինի քաղաքական, լինի սոցիալական, իրացնել բոլոր իրավունքները։ Մենք հասկանում ենք, որ մանավանդ եւ առավել եւս այն գյուղերը, որոնք հայտնվել են այսպես ասած կիսաշրջափակման մեջ կամ ընդհանրապես այսպես ասած վտանգը, որ նրանք մեկուսացվելու են, անընդհատ կախված է իրենց գլխին, դրանց անշուշտ այդ զանգված է, այդ մարդկանց իրավունքները ոտնահարվում են ամբողջովին։ Շատ կարևորում եմ ասել, թե ինչպես են ոտնահարվում։ Նախ եւ առաջ Ադրբեջանի կողմից որպես հանցագործություն որևէ իրավական հիմք դրա համար չկա, ինչու եմ ես դա ասում, որովհետև երբ որ խոսում են սովետական որևէ տարիների քարտեզի մասին, դա ընդունելի չի ընդհանուր առմամբ։ Ես արագ ձեզ հիշեցնեմ, որ երբ որ Սյունիքի այդ մայիս ամսին արդեն խախտվել է եւ այլն, նահանգներից հնչեց ձայն, որ դա վիճելի տարածքներին, իսկ Արցախը վիճելի տարածք չէր, ինչու՞ չեք այդ ժամանակ դրա մասին խոսել, իսկ Նախճիվանը վիճելի տարածք չէ, ի վերջո այդ վիճելի տարածքը դա որևէ այսօրվա բանաձև չէ, դա դեռ 19 թվականից ազգերի լիգայի բանաձևն է, երբ որ Ադրբեջան, Հայաստան եւ Վրաստան տվել են իրենց քարտեզները, որ իրենց ճանաչեն, ի տարբերություն ՄԱԿ-ին ազգերի լիգան եւ ճանաչելու գործառույթներ եւ սահմանները անպայման ճշտված ճանաչում, մեծ տարբերությունը ՄԱԿ-ի հետ, եւ ես երբ որ այսօր ասում են ՄԱԿ-ը ճանաչել է, միջազգայինորեն ճանաչած, կներեք, ես արդեն չեմ բանանելու դիվանագիտական լեզուչում, դա անգրագիտություն է, կամ ուղղակի պես կողմնորոշում թուրք-ադրբեջանական ցեղասպանական ծրագրերին, ուրիշ այստեղ բան պետք չէ փնտրել։ Հիմա այստեղ Ադրբեջանի կողմից դա անիրավական, որևէ հիմք չունեցող եւ այսպես ասած կանխորոշող քայլեր են, որ հետագայում, երբ որ արդեն կլինի թե չլինի, ուսանք մի ինչ որ հանձնաժողով կլինի, այդտեն իրենք կանգնացնեն փաստի առջև, որովհետեւ շատ ավելի դժվար է, ասենք թե դուրս հանել այս դեպքում ադրբեջանական զինված ուժերին, քան որ թույլ չտալ այսօր, հետագայում դա ավելի դժվար է, քան այսօր։ Հիմա Հայաստանի իշխանությունների կողմից դա սխալ գործողությունների եւ անգործության հետևանքով մարդկանց
մի շարք կրկնում են իրավունքների ոտնահարում է տեղի ունենում։ Տիկին Ալավերդյան, վիճելի տարածքների մասին եք դուք նշում, գիտենք, որ Արցախը մշտապես համարվել է, Արցախի տարածքները համարվել են վիճելի, բայց Հայաստանի Հանրապետության սուվերեն սահմանները երբեք այդ կարգավիճակում չեն եղել։ Հասկանանք, թե վիճելի տարածք ասվածը ինչ է ընդհանուր առմամբ, ինչպես պիտի ընկալել և որքան է օրինաչափ հենց Հայաստանի Հանրապետության սահմանների հետ։ Շնորհակալություն հարցի համար։ Շատ կարևորում եմ, որ վիճելի տարածք այդ բանաձևը, միջազգային այդ բանաձևը, ինչպես ասեցի, շրջանառության մեջ է դրվել 19 թվականին, անցած դարի, 1919 թվականից սկսած։ Իսկ երբ որ մենք խոսում ենք սովետական ժամանակը հատվածի մասին, ապա այդ ժամանակ է, դրա մասին է, որ Ռուսաստանի նախագահը ասում է, մենք մեր գլխավոր շտաբում մենք ունենք 20-ականների, դա շատ հեղ-հեղուկ 20-ական է, որովհետև 20-ական թվականներին կան տարբեր քարտեզներ, այդ թվում այդպիսինները, որոնք չունեն խզում, չեն պարունակում իրենց մեջ խզում, լղիմ և Հայաստանի Հանրապետություն, Սովետական Հանրապետություն, հեղ-հեղուկ է, բայց ես այստեղ ուզում եմ ընդգծեմ բոլորովին այլ բան, Ադրբեջանը երբևից է անկախանալու այդ ամիսներին, որը սկսվել է 30 օգոստոսի 91 թվականից, միջև ճանաչումը 2 մարտի 92 թվական, նա երբեք չէր խոսում սովետական ոչ սահմանների, ոչ էլ հանրապետության մասին, ոչ էլ տարածքների, խիստ հակառակը, նա հենց հայտարարել է, որ նա ոչ թե այդ երիկը ապրիլի 3-ի օրենքով է դուրս գալիս եւ այլն, բացարձակապես հակառակը, նա մասնակցել է հանրաքվեյում 91 թվականի եւ գրեթե 80%-ով կողմայղել սովետական միության պահպանմանը, նա հայտարարել է, որ ամբողջ սովետական ժամանակահատվածը համարում է Ռուսաստանի կողմից օկուպացիա, զավթված, և ինքը վերադառնում է ժողովրդ այդ ադրբեջանական դեմոկրատական հանրապետության, այսպես ասած, իրողություններին։ Այդ ժամանակ արցախցիները զենքը ձերքին պայքարում էին, և որևէ ժամանակ ադրբեջանական ժողովրդ այդ դեմոկրատական հանրապետությունը չի ճանաչվել ազգերի լիգայի կողմից, այստեղ գնում է սպեկուլյացիա շատ ուժեղ, Ադրբեջանին ճանաչել են որոշ պետություններ, նախ եւ առաջ Թուրքիան, որը եւ ստեղծել է այդ հանրապետությունը ցեղասպանությունը ավարտելու համար, եւ բայց դա չի նշանակում, որ Ադրբեջանը ճանաչված է եղել այդ տարիներին, խիստ հակառակը, նա չի ճանաչվել այդ տարիներին։ Շատ վիճահարույց է, և որոշ գիտնականներ ասում են, որ քանի որ տեքստի մեջ ազգերի լիգայի գրված է, որ եւ պարզ է, որ հավակնությունները Հայաստանի տարածքների հանդեպ ունի նորաստեղծ, նոր բուսած այդ հանրապետությունը ադրբեջանական, որը այդպես էլ գրած է, հայտնվել է առաջի անգամ, քանի որ այդ տարածքները մինչ այդ օրը պատկանում էին տարբեր կայսրություններին, տվյալ դեպքում նկատի ունեն պարսկական, Պարսկաստանը և Ռուսաստանը։ Այսպիսով, անգամ որ դուք ասում եք Հայաստանի միջազգայնորեն ճանաչված, ես էլի պտի վերապահում ունենամ, ինչու, նոր անկախ պետությունները ճանաչելուց հետո, մասնավորապես Ադրբեջանը, Հայաստանը, Ռուսաստանը և Վրաստանը և մնացածներին, այն տեքստով, տեքստի մեջ, որով հանդես են եկել 12 պետություններ եվրոպական, որոնք հետագայում դառնալու են Եվրամիություն, նրանք գրված է շատ պարզ, ճանաչումը մեր կողմից այս պայմանները, ուրեմն համապատասխանելու դեպքում, չեն կանխորոշում սահմանները միջազգային։ Ես դա ասում եմ բոլոր այն անգրագետ, իրենց քաղաքական գործիչ համարող մարդկանց համար, որոնք որ հստակեցնում են, որ ճանաչումը նախ եւ առաջ ՄԱԿ-ի կողմից ճանաչում է, դա այդպես չի, նա չունի, եւ երկրորդը, որ ճանաչվել են սահմանների հետ, չկա այդպիսի բան, ճանաչումը երկկողմանի գործընթաց է, ընդ որում քաղաքական մի պետությունը, տվյալ դեպքում 12-ը միասին հայտարարել են, որ ճանաչում են, կճանաչեն այդ հանրապետությունները, բայց հստակ գրել են, որ ինչ է դա նշանակում գրածը, որ չի կանխորոշում, որ նախկինում վարչական սահմանները
որևէ գրագետ մարդ չի կարող մեխանիկորեն ընդունել ինչպես միջպետական սահմաններ, գրած է շատ պարզ, հետագայում այդ անկախ պետությունները պետք է իրենք կարողանան այլոց թեկուզ օգնությամբ, եթե չի ստացվում երկուստեք, դա ստացվում է, որ պետք է նոր ճանաչվեն միջազգայինորեն։ Բոլորովին այլ է, որ մենք ընդունում ենք այսպես ապրիորի, առանց որևէ մի բանի, որ առնվազն այն տարածքները, որոնք սովետական ժամանակ, որոնց հանդեպ Ադրբեջանը սովետական հավակնություն չի ունեցել, դա կարելի է պայմանական, այդպես նախնական կետ համարել, բայց ոչ ամբողջովին ճանաչված։ Այս առումով, եթե մենք ասում ենք, որ վիճելի է, միայն այդ ձևի կարելի է ընդունել, բայց միայն այն դեպքում, երբ նույն նահանգները ագրեսիայի, ցեղասպանական ագրեսիայի օրերին հայտարարեին, որ սա ագրեսիա է, որևհետև այդ տարածքները չեն պատկանում իրավական առումով Ադրբեջանին, և դա հստակ նշանակում է, որ ինքը մտնում է մի տարածքներ, որտեղ 30 գրեթե տարի նա չի ունեցել սուվերեն իրավունք և չի վերահսկել, և այս առումով սա զավթում է, որևէ մեկը դա չի ասել հակառակը, անգամ մեր հարևան Իրանը, որը հիմա ընդունում է, որ երևի թե սխալ է եղել, ողջունել է տարածքային ամբողջականությունը վերականգնելու։ Կներեք, Ադրբեջանի իմաստով տարածքային ամբողջականությունը այն ժամանակ է լինելու վերականգնված, երբ որ ինքը վերադառնա 19 թվականի այն քարտեզին, որը ներկայացրել է ազգերի լիգան, որտեղ նա հավակնություններ ունի Վրաստանի, Ռուսաստանի, Իրանի, Թուրքիայի անգամ տարածքների նկատմամբ, և հստակ այդտեղ այդ քարտեզի վրա Բաթումից Բաքու Ադրբեջան է, իսկ Հայաստանը ներսում ընկած Երևան դեպի կես Սևանը եռանկյունի մաս է։ Թող բոլոր նրանք, ովքեր այսում են նրա մասին, որ դե ինչ անենք, սա սովետական սահմաններ են, թող բարի լինեն, ծանոթանան այն ամենի հետ, ինչը հայտարարվել է Ադրբեջանի կողմից և ինչին ինքը ձգտում է և իրականացնում է քայլ առ քայլ իր բոլոր տարածքային նկրտումները։ Այդ դեպքում տիկին Ալավերդյան, ակնհայտ է, որ միջնորդը ռուսական կողմն է և առաջարկությունն էլ հետևաբար ռուսական կողմից է եղել։ Շահը որն է ռուսական կողմի այս դեպքում, քարտեզների այս տարբերակի առաջարկում։ Ռուսաստանի մասին, այն որ Ռուսաստանի համար այդ համաձայնությունը, որ Թուրքիան 220 տարուց ավել, որը տարածքում տարածաշրջանում չի եղել, նորից մուտք է գործել, որ ագրեսոր պետությունը դառնում է մոնիտորինգային, այսպես ասած, մասնակից մոնիտորինգի Ռուսաստանի հետ, դա կներեք տանուլ տված դաշտ է Ռուսաստանի համար։ Ես արդեն երկիմաստություն որևէ մեկը պետք է այդտեղ չտեսնի։ Ռուսաստանը թուլանալով, և հստակ պետք է հասկանանք, որ այն ամենը, ինչ թույլ է տալիս արևմուտքը Թուրքիային, դա մի նպատակ ուներ, Հայաստանը չէ, որ այստեղ իրենց հաշվարկների մեջ, այլ որ Ռուսաստանին հնարավորինս թուլացնեն և ամբողջովին դուրս մղեն, ինչպես Կենտրոնական Ասիայից, այդպես էլ Հարավային Կովկասից։ Հիմա Ռուսաստանը իր ազգային շահերից ելնելով է, որ թույլ չի տվել մեր այս օրվա իշխանություններին իրականացնել ամբողջ Արցախը միանգամից Ադրբեջանին հանձնելը, դա մենք պետք է հստակեցնենք, այնպես որ Ռուսաստանը այս դեպքում ոչ թե Թուրքիայի հետ մտնելով այդ քաղաքական, այսպես ասած, համագործակցության մեջ, տնտեսական, քաղաքական եւ այլն, նա փաստորեն խաղում է, ինչպես ասում են, կարճ, այսպես քայլերով, փորձելով չթուլանալ, միանգամից չթույլ չտալ, որ Ուկրաինայից, այստեղից, այնտեղից իրեն միանգամից Կենտրոնական Ասիայից իրեն միանգամից հարվածները հասցնեն, ինքը ձգում է այդ գործընթացը, և այս առումով ամենամեծ վտանգը, իդեպ ոչ միայն Հայաստանի համար, այլև Ռուսաստանի համար, այսօր արդեն դրա մասին խոսում են բավականին լուրջ
փորձագետներ, դա սկզբից դիտարկվում էր որպես հակառուսական ինչ-որ ելույթներ, դա փաստորեն վնաս է հասցնում ռազմավարական առումով եւ Ռուսաստանին։ Ինչու՞, որովհետեւ ըստ երևույթին Ռուսաստանում առայժմ հաղթում է այն գաղափարախոսությունը, որի հեղինակներից է այսպես հայտնի Դուգինը, որ Եվրասիական Թուրքիան եւ Եվրասիական Ռուսաստանը ավելի մոտ են իրար եւ կարող են ավելի լավ համագործակցեն։ Կան օրինակ, քրիստոնյական աշխարհը եւ քրիստոնյությունը եւ մասնավորապես Հայաստանը, որպես էլ չասեմ առաջինը եւ այլն եւ այլն։ Այս առումով մենք գտնվում ենք եւ Ռուսաստանը կրկնում եմ, թող կարող է ինքը ձգի իր այդ պարտվողական ի վերջո քաղաքականությունը, նա ուղղակի ձգում է մի արժամանակ, որ մի անգամից երեք կողմերից իրեն չհարված են, դա հստակ։ Եվ եթե նկատել եք, Ամերիկայի նահանգների նախագահը եւ այս իշխանությունները ուղղակի ընդգծված ձևով ցույց են տալիս, որ գերպետություն որպես այդպիսի կամ իրենց մրցակից տեսնում են Չինաստանը, այլ ոչ թե Ռուսաստանը, դա նշանակում է շարունակվել է Ռուսաստանի թուլացման այդ գործընթացը, եւ այս առումով մեզ կներեք, դա լավ չի բոլորովին, բայց Հայաստանը արեց ամեն ինչ, որ Ռուսաստանը տեսնի, որ Հայաստանը այդ հուսալի եւ վստահելի դաշնակիցը չէ, այո, գործընկեր չէ տարածաշրջանում։ Դրա համար բոլոր նրանք, ովքեր խոսում են Ռուսաստանի քաղաքականության մասին, հակահայկական եւ այլն, թող հիշեն եւ դա, այսինքն այն գրավորական կներիր երկերեսայինի, այո, այդ խաղերը այս պետության մեջ, որին թուլացրել են այս երեք տարվա մեջ այնքան, ինչքան ընդհանրապես հնարավոր է, դա այդ խաղերը այդպիսի պետության համար չեն։ Եվ Ռուսաստանը այս կարճ ժամանակահատվածում, կարճը 20-30-50 տարի, դա նախընտրում է ավելի շատ համագործակցել Թուրքիայի հետ, դա է նշանակում է, և Ադրբեջանի, քան Հայաստանի։ Տիկին Ալավերդյան, պատերազմի պայմանական դադարեցումը եղավ նոյեմբերի 9-ի հայտարարության ստորագրությամբ, բայց ինչպես տեսնում ենք այսօր, այդ ստորագրությունից ամեն բան դուրս է մնացել արդեն։ Հայաստանը կատարեց իր մասով, ինչ կարող էր կատարել, եւ շարունակում է կատարել, բայց մնացած ամեն բան բանավոր համաձայնությունների միջոցով է կատարվում։ Ինչ հիմք կա սրա մեջ, ինչպես կարելի է հայտարարությունից միանգամից անցում կատարել բանավոր համաձայնությունների, եւ դրանց հիմքը, իրավական հիմքը որտեղ է։ Ուրեմն իրավական հիմք, ինչպես կասեն ցանկացած նորմալ փորձագետ, այդտեղ չկա։ Անգամ այդ բարակապակցությունը բանավոր համաձայնություն աննախադեպ բան է։ Դա կներեք, բիզնես չի, շուկայական, այսպես ասած, ինչ որ մի գործարք չի, սա միջպետական հարաբերություններ են, եւ այս միջպետական հարաբերությունները իջեցվել են ուղղակի միջանձնամիջյան, այսպես քննարկումների դաշտ, այո, քննարկումների, որոնք որ արվում են անշուշտ ժողովրդի, ազգի, պետության մեջքի հետևից բացարձակապես տեղյակ չպահելով, եւ այս առումով մենք ոչ թե պետք է զարմանանք, որ պատերազմը փաստորեն շարունակվում է, մենք պետք է օր առաջ զգոնանանք ուղղակի, հասկանանք, որ այդ պատերազմը չի ավարտել 9 նոյեմբերի, ինչի մասին Ալիևը անընդհատ հայտարարում է, ինքը այնպիսի դե հիվանդագին, գիտեք, ինքն էլ պատկերացումներ ունի, համեմատում է, ուրեմն, երկրորդ համաշխարհային պատերազմում տարած հաղթանակի հետ, ինքը հաղթող կողմն է, պարտված կողմը Հայաստանն է, որը ֆաշիզմի եւ այլն, այսինքն այդ հիվանդագին պատկերացումները ինքը շատ հաջողությամբ, մեծ հաջողությամբ, նախ եւ առաջ ներմուծել է ուղղակի սեփական հասարակությունը, բայց ամենածանրը մեզ համար այն չէ, թե ինչ են անում հարևանները, մեր դաշնակիցները կամ մեր շտշնամիները, այլ թե այն ինչ են անում մեր իշխանությունները։ Պետք է ասեմ ցավոք սրտի, մինչ այսօր դեռ կան այնպիսիները, որոնք որ իրոք չեն տեսնում, թե ձևացնում են, որ չեն տեսնում, որ այս իշխանությունները եկել են հենց այդ ծրագիրը ունենալով։ Ես այս տղավարում շատ անգամ եմ ելույթ ունեցել, և այդ ժամանակ շատ ավելի մեղմ զգուշացնում էի, որ այս ամենը
Այդպես չէ, մինչև պատերազմն եմ ասում, որ այս ամենը հղի է շատ ծանր հետևանքներով, որևհետև իշխանության եկած այս խումբը ունի ուղղակի պրո-թուրքական կողմնորոշում, ոչ թե որևհետև իրենք թուրք են ազգությամբ, ես մարդու իրավունքների պաշտպան եմ, ինձ համար էթնիկական ցակումը կներեք, ոչ մի նշանակություն չունի, խոսքը գնում է քաղաքական կողմնորոշման մասին, եւ այստեղ հստակ, եթե դուք ընթերցեք այն հոդվածները, որոնք գրվել են ժամանակին այսօրվա վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձին, իրենց խմբի մեջ այն աշխատանքները, որոնք իրենք կատարում են, այսպես կարկառուն դեպքերը դուք կտեսնեք, իրենց մոտ կա համոզմունք, գիտեք, ես չեմ կարող ոտնձգություն անել այլոց համոզմունքների հանդեպ, իրենք համոզմունք ունեն, որ պետք է Ռուսաստանից հեռանալ, պետք է Թուրքիայի հետ մոտիկանալ, պետք է բարեկամական հարաբերություններ ստեղծել և Թուրքիայի միջոցով մտնել Եվրոպա, ես դրա մասին խոսում եմ հիմնավոր ձևով, անգամ ես եմ եղել մասնակից այնպիսի հանդիպումների, երբ որ որոշ պես արևմտյան գործիչներ ասում են, ինչ եք դուք էլ կպել էդ ցեղասպանություն, ճանաչում, ի վերջո Թուրքիայի միջոցով դուք կմտնեք Եվրոպա, այնինչ իրենք էլ չեն Եվրոպա ընդունում, Եվրամիության մասին է խոսքը գնում, այսինքն իրենք հավատում են դրան, իրենք կրողն են այդ գաղափարախոսության, ես այդ առումով է, որ երբեք իրենց դավաճան չեմ համարում, իրենք իրենց դավանանքի համաձայն են գործում, բոլորովին նայել է, որ այդ գործողությունները կարելի է քրեական օրենսգրքի ներքո քննարկել և տեսնել, որ բոլոր հատկանիշները հանցագործության, պետության դեմ, պետական անվտանգության դեմ և սա, այդտեղ կան, բայց որպես անձիկ, որպես խումբ թիմ, իսկ իրենք թիմ են, պես չի, որ իրենք չեն ունեցել ռազմավարություն, շատեր ասում են, ռազմավարություն չունեն, ամեն ինչ էլ ունեն, ընդ որում դա սեփական մտքի և խելքի, այսպես ասած, արգասիք չէ միայն, դա ծրագրավորված, բավականին պղտոր միջազգային կենտրոններ կան գլոբալիստական իրենց անվանող, ես գլոբալիզմի հանդեպ շատ երկակի մոտեցում ունեմ, որովհետև այդտեղ կան դրական կողմեր և բացասական, ամենապղտորները նրանք ուղղակի ղեկավարում են այս թիմը, այս թիմը ամբողջովին նվիրված այդ գաղափարախոսության և բոլոր են քայլերը, որ իրանք անում են հակառուսական ուղղակի երևացող ձևով և պրո-թուրքական, պրո-ադրբեջանական, դա հենց այս իշխանությունների ծրագիրն է և թող որևէ մեկը արդեն չասի, որ ինչ է եղել, այդ ինչ եք խոսում, Սյունիքի վրա բան է կախվել, վտանգ է կախվել, կներեք, եթե դա ասեիք անցած տարի հուլիսին, ես կհասկանայի, բայց երբ որ 3/4 Արցախի տրված է և սահմանները Հայաստանի գրեթե բոլոր կողմերից, որտեղ կա Ադրբեջանի ներկայություն, այդքան վտանգված են, այսօր խոսել այդ հարցականներով, ինչ կա, որ ապրել ենք թուրքերի հետ, դուք ապրել եք սովետական միությունում, դա մի պետություն է եղել և բոլորովին չմորանակ, այո, դուք վերադառնում եք միջև անգամ սովետական այն ժամանակ, երբ որ Սումգայիթ, Բաքու և այլ ցեղասպանական գործողություններ են եղել, անգամ անկախ Ադրբեջանը 92 թվականի 10 ապրիլի ցեղասպանական գործողություն է գործել Մարաղա գյուղում, դրա համար թող որևէ մեկը չթաքցնի կամ իր կներեք անգիտակից վիճակը կամ իր կողմնորոշումը, որ ինքը առայժմ պահում է թաքուն, թող պիսի բաներով չխողարկվեն, հստակ հետևյալն է, նրանք ովքեր մինչ այսօր չեն հասկացել, որ այս իշխանությունները տանում են երկիրը դեպի ամբողջովին միայն ձևական պետություն ունենալը, բայց սուվերեն բոլոր իրավունքների զրկվելը, դրանք բոլորը դառնում են հանցակից, կապ չունի իրանք դա գիտակցում են այսօր թե ոչ, հանցակից են դառնում այդ պետական անվտանգության և սահմանադրական կարգի դեմ բոլոր հանցագործությունների։ Տիկին Ալավերդյան, իշխանափոխությամբ հնարավոր կլինի իրավական ձևով կանգնեցնել այս գործընթացը այս պահին իրականացվող։ Դե, եթե հիշում եք, անցած տարի նոյեմբերից հետո դա շատ արդիական հարց է եղել և այդ ժամանակ առնվազն 2 ճանապարհ կար, մեկը ժողովրդի, եթե ճնշման ներքո այդ ժամանակավոր
այդպես ասենք, կառավարությունը ստեղծվեր, ձևավորվեր այն բոլոր պայմաններով, որոնք որ հայտարարվել են, եւ դա չի ստացվում, ինչպես տեսնում եք։ Եվ երկրորդը եղել է, որ ազգային ժողովը կարողանա իր ուժերով, որովհետեւ դա սահմանադրական է, ստեղծել այնպիսի նոր մարմին, որը ստեղծվում է, եւ դա հնարավորությունը սահմանադրությունը տալիս է այդ ճգնաժամային կառավարման համար։ Բայց հասկանալի է, որ այդ ճանապարհն էլ փակվելու է, որովհետև բացարձակ մեծամասնությունը պատկանում է այն իշխանություններին, որոնք դա իմ ասածը սխալ են համարում եւ իրենց արածը հերոսություն են համարում։ Պատահական չի, մեկ-մեկ տպում են, թե այստեղ հավաքվեցին խնջույքի վարդ, այո, նրանք նշում են իրենց հաղթանակը հայ ազգի նկատմամբ, դա հստակ, նրանք իրենց հաղթած են ճանաչում, այն բանաձևը հաղթելու ենք, իրենք իրականացրել են որպես հայ ազգի հանդեպ, որպես թիմ, իրենք են հաղթել հայ ժողովրդին, ահա այս ժամանակահատվածում, կրկնում եմ, այս ժամանակահատվածում, ի տարբերություն շատերի, ես չեմ համարում, որ այս ժամանակահատվածը վերջնականն է, խիստ հակառակը, ոչ միայն այն պատճառով, որ հայության համար է դա անհրաժեշտ, այլ որևհետև կա մարդկային և մարդկության համար կարևորագույն այնպիսի խնդիրներ, որոնք լուծվում են և կարող են լուծվել Հայաստան և հայեր որպես պետական ազգ լինելու պայմաններում, եւ այս առումով է, որ իշխանապողությունը այսպես թե այնպես տեղի է ունենալու, ուշ թե շուտ, աստեղ է, որ շատ ուշ չի լինի այն առումով, որ ինչ էլ որ լինի, ես հավատում եմ, որ մենք վերականգնվելու ենք, բայց գինն է շատ ծանր լինելու, իդեպ ես դա ասում էի միջև պատերազմը, կոչ անելով, որ սթափվեք, ես ասում էի, մենք ուրիշ ճանապարհ չկա, վերև Աստված կա, ի վերջո, այդպես չի, բայց շատ թանկ գնով, տեսեք մենք ինչ գին ենք արդեն տվել, հնարավոր չի, ես ամեն անգամ կարկամում եմ, թվերել չեմ ուզում ասել, ամեն մեկը ես իմ զավակն եմ ընդունում, եւ այստեղ է, որ այդ նույն վտանգի ներքո ենք մենք հայտնվում, այսինքն այն, այսպես ասած, վիճակը, որի մեջ ընկել ենք մենք 9 նոյեմբերի, նա ոչ միայն այսպես ասած անփոփոխ մնում է, մենք ավելի եւ ավելի խորն ենք անցնում, եւ դուրս գալը այդ խորությունից բավականին դժվար լինելու։ Տեսեք, մեկ տարվա ընթացքում մենք անդադար, թե նոյեմբերի 9-ի հայտարարության ստորագրումից հետո անդադար ունեցել ենք զոհեր, վիրավորներ, տարածքային կորուստներ, եւ անգամ նոյեմբերի 8-ին իրենց հաղթանակի տոնելու օրը մեզ արձակ։ Դա բարբարոսի սովորություններն են, որոնցից իրենք չեն զրկվել, բարբարոսներն են անպայման մարդկային զոհ բերում իրենց, այսպես ասած, խրախճանքների ժամանակ։ Տիկին Ալավերդյան, բայց այս ամենին ռուսական կողմը գրեթե չի արձագանքել որևէ կերպ, բայց երբ հայկական կողմից երիտասարդը փորձեց նռնակ նետեց եւ վիրավորներ եղան ադրբեջանական կողմից, միանգամից հսկողության տակ վերցրեց ռուսական կողմից, ինչու է այսպես արվում։ Դե որևհետեւ կրկնում եմ, նայեք, Հայաստանը տվել է դատի միջազգային քրեական դատարան Ադրբեջանին, ես զարմացած եմ, ինչու ոչ Թուրքիայի, չէ՞ որ Թուրքիան է գործել, միակ իդեպ ինքը միայնակ գործել է հանցագործություն, բերելով տարածաշրջան վարձկաններին, այո, եւ Հայաստանը չի տվել դատի, դա նշանակում է երկու բան, Ռուսաստանը տեսնում է, որ Հայաստանի իշխանությունները համաձայն են իրենց քաղաքականության հետ, այո, Ադրբեջանի, այսպես արերևույթ Ադրբեջանի կողմից իրականացվող քաղաքականությունը, բայց հասկանում եք, որ դա ամբողջովին թուրքական քաղաքականություն է, եւ մյուսը, որ Թուրքիան գործընկերն է Ռուսաստանի, մենք հապկի համար երբ որ խոսում ենք, դա մի բանաձև է, որտեղ անգամ երբ որ պետք էր Հայաստանը դիմել սահմանների, նա երկրորդ հոդվածով է դիմել պայմանագրի կամ կանոնադրության, երբ որ պետք էր դիմել չորրորդով, այո, դրա մասին շատ կներեք, այդ խաղերը էլի երկակի խաղեր են, երկակի երեսություն է իշխանությունների կողմից, մի կողմից ասում են Ռուսաստանն է մեր, եւ այլն, եւ այլն, մյուս կողմից նրանք անում են այնպես, որ չդառնա, հիմա պայմանավորված է դա եղել Ռուսաստանի հետ, չեմ բացառում, այսինքն մենք գիտենք, այսօր փաստերով խոսենք, Ռուսաստանն ու Թուրքիան բազմակողմանի գործընկերներ են,
մեծ տնտեսական, ֆինանսական շահեր, մեծ քաղաքական շահեր, այդ գիտեք երկու մեծ խաղացողները Թուրքիան եւ Ռուսաստանը գնում է անզիջում մի պայքար, բայց այդ պայքարը տեղի ունենում գործընկերության քողի ներքո։ Եվ ահա այս բարդ իրավիճակում Հայաստանը իրեն համաձայնողականությամբ, եթե չասեմ մի բան էլ ընդհանրաջ գնալով Ադրբեջանին, գներեք քարտուղարը անվտանգության վախում էլ եմ ասել անվտանգության, այդ վտանգության այդ քարտուղարը խորհուրդ է քարտ, ինչ է ասել, նա հուշում է, ասում է Հայաստանի քաղաքացիները կարող են գումար վճարել եւ դրանով անցնեն իրենց մյուս կողմը, բայց ասում է կապա շրջափակում, դա ապա շրջափակում չի, դա ապա շրջափակում է, դա վթարային շրջափակումներ են։ Եվ ահա այստեղ շրջափակում է ավելի շատ, քան ապա շրջափակում։ Ես դրա համար եմ ասում, ապա եմ ասում, որ այդ վթարը, որ լինում է ավտո վթարներ, ապան վրա է հասնում, դե խնդիրը մենք տեսնում ենք դրա մեջ, որ Ադրբեջանը հետևողականորեն իրականացնում է նոր տիպի աշխարհաքաղաքական հերու գնացող նպատակներով շրջափակում, ընդ որում ու ցանկանում է մասնատել Հայաստանը ուղղակիորեն այս կամ այն քողի ներքո, եւ կրկնում եմ, Ռուսաստանը տեսնում է, որ այս դիրքորոշման ժամանակ կներեք հո ինքը չպտի ինչ որ ավելի իր սիրտը ցավա մեզ համար, խիստ հակարակը ինքը ընտրում է այն կողմը, որը կարճ ժամանակում կարծում է կկարողանա ուժեղանա, այն որ այդ հաշվարկը կարող է վերին աստիճանի սխալ դուրս գա եւ Ռուսաստանին շատ ուժեղ խփի, դա բոլորովին այլ խնդիր է, բայց իմ սիրտը ցավում է Հայաստանի համար, Ռուսաստանը մեծ պետություն է, թող ինքը իր համար մտածի, իսկ մեզ մոտ փաստորեն մենք տեսնում ենք, այո, Ռուսաստանը այդ կրավորական վիճակը պահելու է, նա մոնիտորինգ է անում Թուրքիայի հետ միասին, ես չեմ կարողամ գիտեք հանգստանամ, ագրեսոր պետությունը հիմա մոնիտորինգ է անում, որովհետև Ռուսաստանի կարմիր գծերը եւ մեր կարմիր գծերը չեն համընկնում միացած։ Այո, հիմա մենք պետք է հստակեցնենք, որ ահա այս բարդ, շատ անգամ ցինիկ աշխարհաքաղաքական խաղերի մեջ Հայաստանը իրեն պահում է, ինչպես ամբողջովին ենթարկվող թուրք-ադրբեջանական ցեղասպանական ռազմավարական ծրագրերին, եւ այստեղ ամեն ինչ ժողովուրդն էլ եւ մեր փորձագետներն են, փոխարեն ասենք, որ Ռուսաստանը էս անում, են անում, են անում, հասկացանք, պիտի մենք հասկանանք մենք ինչ ենք անում, արդյոք Հայաստանի հանրապետության մեջ կան ուժեր, որոնք հստակ կարող են ազդեցություն ունենալ ու փոխել իրավիճակը, նրանք չեն կարող փոխել նահանգների քաղաքականությունը, Ռուսաստանի, անգամ Թուրքիայի, Ադրբեջանի, նրանք պետք է փոխեն ներսում Հայաստանի քաղաքական կողնորոշումն ու քաղաքականությունը, հակառակ պարագայում մենք ունենալու ենք այս կրկնում եմ երկար տևող եւ ծանր գնով մեր այս այսպես ասած գոյությունը, միջև կկարողանանք Աստծո օգնությամբ դուրս գանք այս վիճակից։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ 106.5 հաճախականությամբ դուք լսում եք լրատվական ռադիոն կամ մեր մուլտիմեդիա հարթակում եք մեզ դիտում։ Հարգելի ռադիոլսողներ, հիշեցնեմ, Թարմ ուղեղովներ մեր եթերում զրուցում էի Հայաստանի Հանրապետության առաջին մարդու իրավունքների պաշտպան Լարիսա Ալավերդյանի հետ։